Բարև ձեզ, մեդիակենտրոնը սկսում է մի քննարկում, որը վերաբերում է օրենսդրական հետաքրքիր նախաձեռնության, հին, բայց նաև նոր։ Այս նախաձեռնությունը վերաբերում է մայրության նպաստին։ Սեպտեմբերի 25-ին Հայրենի կառավարությունը հաստատեց ժամանակավոր անաշխատունակության նպաստների մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում դրացումներ և փոփոխություններ կատարելու մասին, պետական նպաստների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը։ Օրենսդրական այս փոփոխությամբ կառավարությունը նախատեսում է կրճատել երեխայի խնամքի նպաստի տևողությունը մինչև երեխայի 1 տարին լրանալը։ Այսօր հիշեցնեմ 2 տարի է այդ նպաստի տևողությունը տրվող։ Մեր այսօրվա քննարկմանը մասնակցում են փաստաբան Կարեն Մեժլումյանը, որը այդ խնդրով զբաղվել է դեռ 2010 թվականին։ Հիշեցնեմ, որ 2010 թվականին նման նախաձեռնության փորձ կատարվեց, կառավարությունը ներկայացրեց ազգային ժողովում, չգիտեմ, ընդունվեց, թե քննարկման փուլում էր, եղավ հանրային քննարկում, բողոքի ակցիաներ կազմակերպեցին ակտիվ կանայք ու հղի կանայք նաև, ի վերջո այդ փոփոխությունը չկատարվեց։ Հիմա փաստորեն նախաձեռնությունը նորից կյանքի է կոչվել։ Քննարկման մյուս մասնակիցն է Նվարդ Փիլիպոսյանը, իրավաբան, փաստաբան։ Այս քննարկմանը մասնակցում են նաև խնդրով զբաղվող ակտիվ կանայք։ Հիմա առաջինը խնդրում եմ դուք ներկայացնեք, որն է այստեղ խնդիրը, ինչ վտանգ է պարունակում այս օրենսդրական նախաձեռնությունը և կարծես, թե սա միակը չի լինելու, կարող են հետևել նաև այլ նախաձեռնություններ, շարունակություն կարող է լինել։ Խնդրեմ, պարոն Մեժլումյան։ Ես գամ պատմությունից, այն ժամանակ իրականում օրենքը ընդունվել էր, օրենքը ընդունվեց, սկսեց գործել, սակայն այդ ակտիվ հղիկանանց և մայրանել ցանկացողների անհնազանդության արդյունքում կասեցվեց ըստ էության և նաև փոփոխություն կատարվեց, այսինքն հետ փոխեցին այնպես, որ նրանց վրա, հղիկանանց վրա չազդի կամ մայրանել ցանկացող կանանց վրա, այդ ժամանակ գործեց, ազդեց միայն հաշմանդամություն ունեցողների վրա և այդպես կարող էր լինել, այսինքն այն մոտեցումը, որ ավելի մանրամասն հետո իրավական առումով կներկայացնենք, գտնում եմ, որ կոնկրետ հղիկանանց հետ կապված չի կարող նման փոփոխություն լինել։ Պրակտիկ ավելի վնասների մասին ինչ կարող է առաջացնել, հավանաբար մյուս բանախոսը ներկայացնի, ես էլի ընթացքում կանրադառնամ իրավական նաև խնդիրներին, թեև երկուսը այս ոլորտի մասնագետներ են կարծես թե։ Շնորհակալություն, պարոն Մեժլումյան, խնդրեմ, Նվարդին խնդրենք ներկայացնի իր դիրքորոշումը և գնահատականները այս օրենսդրական նախաձեռնության վերաբերյալ։ Նախ, ինչ վերաբերվում է վնասներին, որոնք կարող են առաջանալ սրա հետևանքով, առաջին վնասը մենք տեսնում ենք նյութական առումով, որ աշխատող կանանց փոխհատուցումը, որ նրանք ստանում են իրենց արձակուրդի գտնվելու ժամանակաշրջանում, կրճատվում է։ Այսինքն, եթե նախկինում կինը ստանում էր իր միջին աշխատավարձի չափով փոխհատուցում, այդ 140 օրերի հետ ծննդյան և նախատնդյան արձակուրդի համար, ապա այժմ դա կապի մեջ է դրվում իր վերջին աշխատավայրում աշխատանքային ստաժի հետ։ Այսինքն, կինը, որը հղիանալուց 1 տարի առաջ է ընդունվել աշխատանքի, ստանա իր փոխհատուցման միայն միջին աշխատավարձի միայն 40%-ի չափով, 1-ից 3 տարի աշխատողը միայն 60 և 3-ից ավել աշխատողների համար 80%-ի չափով։ Դրանից ավել նաև վերին շեմ է սահմանվել, որից բարձր, այսինքն առաջին և երկրորդ երեխայի համար նվազագույն աշխատավարձի 7 հապատիկը գերազանցող գումարի չափով առավելագույն շեմ է սահմանվել, իսկ երրորդ երեխայի համար արդեն 10 հապատիկը գերազանցող։ Վնասների մասին մենք կարող ենք խոսել ինչպես իրավական առումով, այնպես էլ ընդհանուր հասարակության սոցիալական առումով, որ մեր երկրում, որտեղ բնական աճը առանց այն էլ ցածր տեմպերով է գնում առաջ և բացասական է կարելի ասել, հաշվի առնելով նաև արտագաղթը, մեր երկրի համար շատ կարևոր է, որպեսզի խթանվի, որպեսզի կանայք հղիանան, երեխա ունենան և աջակցություն տրամադրվի։
նման կրճատումները կբերեն բնական աճի տեմպերի նվազեցմանը։ Եվ դրանից բացի նաև հասարակությունը ինչ-որ չափով ապահովվածության զգացում է գործնում, որ եթե կինը այնպես է այս փոփոխությունները այնպես են ձևակերպված, որ ուժի մեջ պետք է մտնեն ընդունվելու դեպքում 15 թվականի հունվարի 1-ից, այսինքն կանայք, որոնք հիմա արդեն հղի են, նրանք նախորոք կարելի ասել չէին պլանավորել, որ իրենց ստացած փոխհատուցումը պետք է այդքան քիչ լինի, այսինքն մարդիկ գործնում են նաև վստահությունը ապագա օրվա նկատմամբ։ Սակայն ես նաև այդ նախագծում կարդացի, որ հնարավորություն է, այսինքն այդ նպաստներ ստանալու հնարավորություն կտրվի այս փոփոխությամբ նաև այն կանանց, ովքեր չեն աշխատում։ Սա առավելություն է, թե ուղղակի խնդրի լուծման տարբերակի, ինչ որ, չգիտեմ, ինչպես պետք է որոշվի, ինչ ձևով, կարող եք մեկնաբանել, պարոն Մերժնյան։ Գիտեք ինչ, այսօր այս մինչ ծննդաբերության 70-օրվա և հետ ծննդաբերության 70-օրվա այս փոխհատուցումը, որը իրականում ոչ թե նպաստ է իրեւությամբ, այլ փոխհատուցում է, որովհետև մեր սահմանադրությամբ էլ է սահմանված, օրինակ 35 հոդվածով, որ յուրաքանչյուր մայր մինչև ծննդաբերելը և ծննդաբերությունից հետո վճարովի արձակուրդի իրավունք ունի, սա այսինքն պետությունը ստանձնել է այս պարտականությունը և դա պետք է ապահովի, իսկ արձակուրդը արդեն, երբ որ գնում ենք աշխատանքային օրենսգիրք, արձակուրդը հենց աշխատավարձի չափով է լինում, այսինքն այս 140 օրվա համար պետությունը պարտավոր է ապահովել, որպեսզի այդ գումարը որպես փոխհատուցում ստանա այդ մայրը։ Այն դեպքում, երբ օրինակ նպաստների հետ կապված մեկ այլ հոդված կա, 37 հոդվածը սահմանադրության, և այսօրվա օրենքով էլ պետական նպաստի մասին այս ժամանակահատվածի գումարը չի ներնշվում որպես նպաստ, դա չկա, դա իրականում փոխհատուցում է և միջազգային կոնվենցիաներով էլ դա համարվում է փոխհատուցում, նպաստը մյուս դաշտն է։ Եվ ինչու է այս խորամանկությունը, բերում են նպաստի դաշտ և ասում են, դե նպաստ այսքան ենք որոշել սահմանել, այստեղ է խաղը, որ չպետք է սա որպես նպաստ դիտվի, սա փոխհատուցում է, սա սահմանադրությամբ առանձին հոդվածով դրույթով վերաշխավորված փոխհատուցում է։ Մնացած չաշխատող կանանց կամ վարձու աշխատանք չկատարող կանանց շատ լավ, ուրախ ենք, պետք է նպաստը բարձրացվի, բայց դա չի կարող լինել փոխհատուցում, նպաստ է, դա մարդը չի աշխատում, այսինքն դա զուտ նպաստի ձևով է, բայց դա չի կարող լինել աշխատող կնոջ հաշվին, այստեղ խնդիր կա, այսօր երիտասարդներ ա, երեխային ունենում երիտասարդ տարեկում պարզ է, և նրանք աշխատում են, բնակարանի խնդիր են լուծում, հիփոթեքի տակ են մտել, որ հիփոթեք են վերցել, և նրանք պետք է իրենց աշխատավարձից գումար վճարեն, այստեղ խնդիրներ կան, որ այս ընտանիքները կարող են զերծ մնալ երեխա ունենալուց, որովհետև եթե իրենց այդ փոխհատուցումը ստանում են այս 140 օրվա ընթացքում, նրանք կարողանում են օրինակ այդ վարկը մարել իրենց պլանավորած ձևով, հակառակ դեպքում չեն կարողանա, և կմտածեն մինչև այդ վարկը մարելը երեխա ունենան, թե չէ, իսկ դա կարող է տարիներ տևի, և բազմաթիվ խնդիրներ կան, սոցիալական խնդիրներ կան, որ առաջացնում են սոցիալական պետությունում, որտեղ որ մեկ այլ հոդված սահմանադրության ասում է, որ կենսապայմանների բարելավման իրավունք ունեն, այսինքն պետությունը պետք է աջակցի, որ մարդու կենսապայմանները բարելավեն, հետ ընթաց չի կարող լինել, հետ ընթաց մի դեպքում կարող է լինել դրանից, եթե պետությունը հայտարարի, որ ծնանք է, որ դեֆոլտ է, չգիտեմ, նման իրավիճակներում կարող է ժամանակավորապես ինչ-որ հետընթաց լինել, բայց այսօր չէ, այսօր ներկայացնում են, որ լավ գործ ենք անում, բարձրացնում ենք նպաստները, բայց իրականում այս դաշտից չպետք է դա կտրվի։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ մեր սրահում է նաև այն ակտիվ կանանցից մեկը, ասեմ, որ Facebook-ում edge է բացված և այդ edge-ի շրջանակներում նույնպես քննարկումներ կան, խնդրենք, թե այս անգամ թող Տաթևիկ Դավթյանը ներկայացնի, թե իրենք ինչ քայլեր են ձեռնարկելու, բողոքի ինչպիսի ակցիաներ են նախապատրաստում և ինչպես են կանխելու այս օրենսդրական նախաձեռնության ընդունումը։
Լավ, շնորհակալություն։ Ներկայացեք, խնդրում եմ, ես միայն անունը ասացի։ Ես Տաթևիկ Նեմդավցյան, քաղաքացի, որը այս հարցով մտահոգ է, և տարբեր այլ քաղաքացիների հետ մենք դեռևս 2010 թվականին այս հարցի շուրջ համախմբվեցինք և բավականին ակտիվ գործունեություն ծավալեցինք, և անկեղծ ասած, երբ օրենքը այն ժամանակ 2011-ին արդեն փոխվեց, դրանից հետո չափազանց զարմանալի է տեսնել, որ համանման մի նախաձեռնություն հիմա է առաջարկվում կառավարության կողմից, որովհետև կարծես թե այն ժամանակ եկանք համաձայնության, որ այն ինչ առաջարկվում էր, դրամաբանական չէր և կար անհրաժեշտություն փոփոխություն կատարելու։ Մենք որպես քաղաքացի իհարկե չենք պատրաստվում լռել, և շուտով, հա, պատրաստվում է և նամակ կառավարությանը վարչապետին, ինչպես նաև աշխատանքի սոցիալական հարցերով նախարարին, ազգային ժողովին, եթե օրենքը կուղարկվի այս տեսքով ազգային ժողով, ինչպես նաև բողոքի տարատեսակ ակցիաներ, որոնք այս պահին չեմ մանրամասնի, սակայն կարծում եմ բոլորը հետագայում կտեսնեն։ Ես ուզում եմ նաև հավելելով այն մտահոգությունները, որ արդեն հնչեցին, բարձրաձայնեմ մի քանի մտահոգություն, որոնք մենք նամակում արդեն արտացոլել ենք, և կուզեի կանանց անունից, հա, նրանց անունից, ովքեր մտահոգ են, մի քանի բան առանձնացնել։ Մեկ, կարծում եմ, և լիովին կիսում եմ պարոն Մեժրումյանի կարծիքը այն մասին, որ այստեղ օրենքով երկու տարբեր հասկացություն խառնել են իրար, հա, նպաստը, որ տրվում է կնոջը, և աշխատանքի ժամանակավոր անաշխատունակության փոխհատուցումը։ Կարծում եմ, որ սրանք բոլորովին տարբեր հասկացություններ են, և երբ որ մայրության արձակուրդ գնացող կնոջը, աշխատող կնոջը տրվում է իր աշխատավարձին համարժեք գումար, սա ըստ էության ապահովում է կնոջ և տղամարդու աշխատելու հավասար հնարավորությունը, հա, որովհետև մենք գիտենք, որ ֆիզիոլոգիապես միայն կանայք են ունակ երեխա ունենալու, բայց հասկանում ենք նաև, որ պետությունը, երբ փոխհատուցում է այդ ընթացքում կնոջը, ըստ էության ասում է, որ չնայած որ դու միայն կարող ես ունենալ երեխա, դա պատճառ չի հանդիսանում, որպեսզի դու զրկվես այն բոլոր սովորական աշխատավարձից և մյուս պայմաններից, որ մինչև այդ դու ունեիր։ Երբ մենք կնոջը տալիս ենք ավելի քիչ փոխհատուցում հղիության, մայրության արձակուրդի ժամանակ, քան ինքը ստանում էր մինչ այդ, մենք ըստ էության անուղակի կամ ուղակի կերպով բոլոր կանանց ասում ենք, որ սիրելի կանայք, դուք հավասար հնարավորություն տղամարդկանց հետ աշխատելու չունեք, եթե դուք որոշում եք մայրանալ, դուք պիտի դուժեք, դուք պիտի քիչ փոխհատուցվեք, դրանով իսկ դուք պիտի մի քանի անգամ ավելի շատ մտածեք, արդյոք դուք ուզում եք մայրանալ, թե ոչ, արդյոք հիմա ձեր իսկ սոցիալական պայմաններից ելնելով հարմար է մայրանալը, թե պիտի սպասեք տարիներ շարունակ, մինչև ձեզ ավելի հարմար լինի ֆինանսական առումով մայրանալ։ Այսինքն, այստեղ մենք դնում ենք շատ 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 ակնհայտ խտրական վերաբերմունք կանանց և տղամարդկանց հավասար հնարավորությունների միջև, կանանց զրկելով հավասար աշխատանքի գնալու հնարավորությունից, մինչդեռ և մեր սահմանադրությունը և մեր օրենսդրությունը աշխատանքային ոչ մի դրույթ չի պարունակում, որով ասում է, որ տղամարդը և տղամարդը չեն կարող ունենալ հավասար հնարավորություններ աշխատելու համար։ Կարծում եմ նաև, որ մեկ այլ խնդիր ունենք սոցիալական արդարության տեսանկյունից, երբ որովհետև ես նայեցի մի քանի հարցազրույցներ էին տվել աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության աշխատակիցները, ոչ նախարարը, որտեղ ասում էին, որ երբ մենք վերցնում ենք, հա, որոշ գումար աշխատող կանանցից և տալիս ենք չաշխատողին, մենք այստեղ սոցիալական պետության, սոցիալական արդար վերաբաշխման ֆունկցիա ենք իրականացնում։ Ես լիովին համամիտ եմ, սոցիալական պետության գործառույթը արդար վերաբաշխումն է ռեսուրսների և հարստության, բայց ես չեմ կարծում, երբ մենք միջին դասից վերցնում ենք և տալիս ենք, հա, այն մարդկանց, ովքեր ավելի պակաս եկամուտներ ունեն, որ մենք դրանով նպաստում ենք Հայաստանում սոցիալական արդարությանը։ Եթե պատկերավոր ասեմ, մենք մի իրավիճակի առաջ ենք հայտնվելու, երբ զույգ կոշիկ ունեցող, հա, միգուցե ոչ շատ լավ որակի, բայց կոշիկ ունեցող մարդու մի կոշիկը հանելու ենք, զույգի մեկը հանելու ենք, հագցնենք բոբիկ մյուսին, երկուսն էլ արդյունքում մնալու են մի ոտը բոբիկ, մի ոտ կոշիկով։ Արդյունքում մենք ունենալու ենք իրավիճակ, որ ոչ նրան է լավ լինելու, ոչ նրան։ Միշտեր սոցիալական արդարության համար այլ գործիքներ գոյություն են, շատ լավ գիտենք աշխարհում կիրակվում է հարստության հարկ, շքեղության հարկ, կորպորատիվ տարբեր հարկեր են կիրառվում, երբ ամենախոշոր կորպորացիաներից, ամենահարուստ մարդկանցից գումար է որոշակի հարկվում, այնուհետև դա սոցիալական նպաստների տեսքով վերաբաշխվում է մյուս քաղաքացիներին։ Այսինքն, եթե մենք գնում ենք սոցիալական արդարության մոդելով, մենք ոչ թե պիտի միջին դասի, մի քիչ լավ կրթություն ստացած, քիչ թե շատ լավ աշխատանք, բայց ոչ շռայլ աշխատանք, այլ հազիվ, հա, նորմալ ապրելու համար բավարար աշխատավարձ ստացող կնոջից, երբ մենք խլում ենք իրեն հասանելի
գումարը եւ վերաբաշխում ենք ուրիշներին, մենք դրանով ամենևին չենք նպաստում Հայաստանի Հանրապետությունում սոցիալական արդարության հաստատմանը, մենք միայն նպաստում ենք այդ անարդարության ավելի եւ ավելի խորացմանը։ Ես տեսնում եմ իրական շատ մեծ վտանգ այս բոլոր դրույթների մեջ եւ կարծում եմ, եթե պետությունը այլ երկեր չգտնի, ապա մենք ավելի մեծ ճգնաժամի առջև կկանգնենք, ընդհանրապես սոցիալական ճգնաժամի։ Եվ վերջին կետն եմ ուղղակի ուզում ասել, Նվարդը դրա մասին հագիր նշեց, որ նոր մի դրույթ են ավելացրել օրենքի մեջ, որ փոխհատուցումը պայմանավորվում է նաև կնոջ ստաժով, սակայն ոչ թե ընդհանուր ստաժով, որ այս հարցը դեռ կարելի է քննարկել, հա, ստաժի ընդհանուր տոկոսը, չնայած դրա հետ էլ համաձայն չեմ, նախորդ օրենքում մի տարին ֆիքսեցին, կարծում եմ դա լրիվ ռացիոնալ է, մի տարվա ստաժը հիմք ընդունել փոխհատուցելու համար, սա հնարավորություն է տալիս տարբեր խարդախություններից խուսափելու, բայց մեր աշխատանքային օրենսգիրքը որևէ կերպ չի սահմանափակում աշխատողի իրավունքը իր գործը փոխելու այնքան անգամ, ինչքան ինքը կցանկանա, հա, գործատուի մոտ հավատարմություն ունենալու եւ երկար տարիներ աշխատելու խնդիրը գործատուի խնդիրն է։ Եվ եթե Հայաստանի Հանրապետությունում գործատուն վճարեր դեգրետի գումարը, ես կհասկանայի, որ հա գործատուն ինքը ասեր, ինչքան երկար ես իմ մոտ աշխատել, այնքան շատ ավելի շատ քեզ կփոխհատուցեմ, ինչքան քիչ, այնքան քիչ, բայց պետությունն է վճարում դեգրետի գումարը, հետեւաբար պետության համար բոլորովին կապ չունի։ Ես այս գործատուի մեջ մոտ մի տարի եմ աշխատել, թե 10 տարի։ Ես միևնույն է աշխատող եմ, ում հասնում է այն փոխհատուցումը, որ հասնում է։ Եվ ես իմ օրինակով եմ ուզում ասել, ես 9 տարվա աշխատանքային ստաժ ունեմ, բայց շատ հավանական է, որ աշխատանքս փոխեմ շուտով։ Այսինքն ստացվում է, եթե ես աշխատանքս փոխելուց հետո հղիանամ եւ գնամ արձակուրդի, իմ 9 տարվա աշխատանքային ստաժը պետությունը կդնի մի կողմ, կանտեսի եւ կորոշի, որ ես այս գործատուի մոտ ընդամենը 2, 3, 4, 5, 8 ամիս եմ աշխատել, եւ ինձ հասնում է ընդամենը իմ աշխատանքի 40% փոխհատուցում։ Սա բոլորովին անարդար սկզբ ունք է եւ աշխատանքային օրենսգրքի ազատ աշխատանք ունենալու փոխելու դրույթն է խախտում եւ ընդհանրապես անկեղծ ասած տրամաբանության բոլոր դրույթներն է խախտում, որովհետեւ երկարատև աշխատանքային ստաժը անտեսելը եւ գործատուի հետ կապելը դա ուղղակի պարզապես անտրամաբանական է։ Շնորհակալություն հիմա լրագրողներին հնարավորություն տան հարցեր ուղղելու այսօրվա մեր հյուրերին։ Խնդրեմ, եթե կան հարցեր։ Խոսափողի Լիլիթ Հարությունյան, Ազատություն ռադիոկայանից։ Կասեք, օրենքը նաև ինչ է նախատեսում, հա, փոփոխությունը 18,000-ների հետ կապված, աշխատող կանանց երբ որ տալիս են 2 տարի ժամկետով, հա, այստեղ ինչ որ բան ասվում է դրա մասին, թե ոչ։ Լավ, երկրորդ հարցը հետո։ Խնդրեմ։ Նախատեսվող փոփոխությամբ ամենայն դեպս այն տարբերակով, որը որ առկա է կառավարության էլեկտրոնային կայքում, նաև կրճատվում է այդ նպաստի ժամկետը, այդ մասին նշվեց, այսինքն եթե մինչև հիմա երեխայի խնամքի համար վճարվում էր մինչև երեխայի 2 տարին լրանալը, այդ 18,000-ները, որի մասին նշեցիք, ապա այս փոփոխությամբ նախատեսվում է, որ կվճարվի մինչև երեխայի 1 տարին լրանալը։ Դրանից հետո որոշ մեկնաբանություններ են հնչել նույն սոցիալական ապահովության նախարարությունից, որ այդ փաթեթի այդ մասը դուրս է եկել եւ այս մասով այլևս փոփոխություններ նախատեսված չեն։ Թե ինչ կլինի հետագայում, մենք կարող ենք ասել միայն, երբ այդ նախագիծը արդեն վերջնական տեսքով պատրաստ կլինի կամ կփորձեն։ Փոփոխությունը լինում է օրենքում, իսկ օրենքը պետք է ընդունվի ազգային ժողովի կողմից։ Ներկայումս դեռ քննարկումները կառավարությունում են եւ այն նախագիծը, որը քննարկել է կառավարությունը սեպտեմբերի 25-ին, այդ նախագծում այդ փոփոխությունները նախատեսված են։ Սակայն թե դրանք ինչ փոփոխություն այլ ձևակերպումներ կստանան հետագայում, դեռ պարզ չէ։ Ես ես հարցին անդրադառնամ, այսինքն ոչ թե փաթեթային տարբերակով է ընդունվում, այլ փուլային կգնա, որովհետև վերջին տող կա եւ այդ նախագծում օրենքի նախագծի հիմնավորումներով եւ ասում են նախատեսվում է նաեւ 2 տարին կրճատել 1 տարով հիմնավորումների մեջ կա, այսինքն այսօր մի փուլը, մի փոփոխությունը կկատարեն, վաղը հաջորդը։ Ժամկետները չեմ կարող ասել, գիտեք ինչ,
Տաթևիկը հունվարի 1-ն նշեց, հա? Եթե օրենքի այս նախագիծը ընդունվի ազգային ժողովում, ցանկացած նախագծում նշվում է ժամկետը, ապա այն ուժի մեջ է մտնելու 2015 թվականի հունվարի 1-ից, բայց նախագիծը դեռ պետք է գնա ազգային ժողով, քննարկվի, հաստատվի, ընդունվի։ Իդեպ դեժավյու ասացինք, նույն բանը կրկնվում է, նույն ժամանակահատվածը տարվա աշուն, նույն արագությունը, նույն տեմպը, և այն ժամանակ էլ ընդունեցին հունվարի 1-ից, թե դեկտեմբերի նույնիսկ 1-ից, այսինքն անգամ կանայք, որ հղիացել էին, իմանալով, որ ստանալու են իրենց աշխատավարձի չափով աշխատավարձ, նրանց իրավական վիճակը վատթարանում էր, և նրանք պատրաստ չէին դրան, այդ մասին չէին տեղեկացվել, թեև ես գտնեմ, որ շեշտը սրա վրա չպետք է դրվի։ Եթե մենք շեշտը դրա վրա դնենք, ընդամենը կասեն լավ, օրենքի ընդունումը հետաձգվում են կամ ուժի մեջ մտնելը, սա չպետք է շեշտադրում կատարվի։ Խնդրեմ, լրացնելու բան ունեք, խնդրեմ, միայն Հակիրճ։ Շատ հակիրճ կասեմ, ուղղակի ուզում եմ ասել, որ շատ զարմանալի հանգամանք է, որ այս անգամ եւս որևէ հանրային քննարկում չի նախաձեռնել աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունը այս փոփոխությունները մշակելիս։ Անցյալ անգամ մեր կարևոր բողոքի էլեմենտներից մեկն էլ հենց դա էր, որ ինչու՞ չեք խորհրդակցում այն շահառուների հետ, ովքեր ում վրա պիտի ազդի օրենքը։ Այս անգամ կրկնում են լրիվ նույնը, և կարծես թե որևէ հանրային քննարկում դեռևս էլի նախատեսված չէ։ Ես էլ ավելացնեմ, որ կառավարության նիստը տեղի ունեցել, ինչպես նշեցի, սեպտեմբերի 25-ին, այս հարցը եղել է օրակարգի վերջին հարցերից մեկը, և հիշեցնեմ նաև, որ սեպտեմբերի 25-ին նաև կառավարությունում քննարկվեց և հաստատվեց Սյունիքի մարզի մարզպետի նշանակման հարցը, այսինքն հանրության ուշադրությունը սևեռվեց Սուրեն Խաչատրյանի նշանակման հարցի վրա, և անտեսվեցին, ասենք, այսպիսի մի օրենքի նախագծի հարցը, որը երևի, այսինքն այլ պայմաններում շատ ուշադրության կարժանանար։ Այլ հարցեր, խնդրեմ։ Ես մի լրացում նախ շերշելափամ, հա, այդ դրա հետ կապված, այդ նշանակման, բայց ես Տաթևիկը մանրամասն խոսեց սոցիալական արդարության այդ վերաբաշխման հետ կապված, բայց եւ ասեց, որ այս վիճակը չի կարող այդպիսին դիտվել, ես մի քիչ ավելի մեկ տարի առաջվա պատմությունից գամ, շքեղության հարկը հանվեց մեր մոտ, կար շքեղության հարկ, որը հանվեց, այդ դա կարող էր շքեղության հարկով հարկվեին այն մեծահարուստները, և դա բաշխվեր սոցիալապես անապահով խավերին, դա հանվեց, և այսօր այդ հավասարությունը արդարացիության գաղափար ուզում են կապել հղի կանանց, աշխատող հղի կանանցից գումար պահելով, չի կարող այդպիսի բան լինել։ Գուցե այս ճանապարով, ինչպես շռալության հարկի դեպքում, ՓՄԶ-ների միջոցով ուզում էին բացահայտել ստվերում գտնվող մեծահարուստներին, խոշոր գործարարներին, հիմա այս օրենսդրական նախաձեռնության միջոցով էլ հղի կանանց միջոցով ուզում են բացահայտել մեծահարուստ հղի կանանց։ Բացատրություն եղել է, հա, որ վերցնում են, որ դիսա ինչ աշխատողներ, խնդրեմ։ Ցանկանում եմ նաև նշել Հայաստանի Հանրապետության ստանձնած միջազգային պարտավորությունները։ Կոնկրետ Հայաստանի Հանրապետությունը վավերացրել է վերանայված Եվրոպական սոցիալական խարտիան, որի 8-րդ հոդվածի առաջին մասը նշում է, որ փոխհատուցումը, որը տրամադրվում է կանանց հղիության և ծննդաբերության շրջանում, պետք է լինի հնարավորինս մոտ այն փոխհատուցմանը, որը այն աշխատավարձին, որը կինը ստացել է մինչև արձակուրդ գնալը։ Եվ Հայաստանի Հանրապետությունը պարբերաբար զեկույցներ է ներկայացնում այդ սոցիալական հարցերով Եվրոպական կոմիտեին, և մինչև հիմա մեր կարգավորումը դիտվել է որպես համապատասխանող խարտիայի դրույթներին։ Սակայն, եթե մենք նայենք այդ կոմիտեի զեկույցների վերաբերյալ եզրակացությունները այլ երկրների, որտեղ եղել է երբեմն այդպիսի դեպքեր արձանագրվել, որ պետությունները փորձել են շեմը ցածրացնել, այսինքն միջին աշխատավարձի նկատմամբ ավելի տոկոսներ սահմանել, այս դեպքում նույնիսկ 60% փոխհատուցումը այդ սոցիալական կոմիտեն եվրոպական դիտարկել է որպես խարտիայի խախտում, այսինքն նույնը կսպասվի նաև մեզ, և սա ոչ թե
պետք է նայել, որ կգա օրը մենք գույցը կներկայացնենք եւ ինչ որ պատասխաններ կստանանք, այլ նախապես, քանի որ երկիրը իր վրա վերցնում է այդ պարտավորությունը միջազգային հանրության առջեւ, ապա պետք է իր օրենսդրությունը փոփոխությունները կատարելիս այնպես անի, որպեսզի այդ պարտավորությունները պահպանվեն։ Այդտեղ մենք լսեցինք թերությունների մասին օրենսդրական այս նախաձեռնության, իսկ արդյոք մշակվել կամ մշակվում է, պատրաստվում եք մշակել այնպիսի առաջարկություններ, որոնք մի կողմից կլուծեն խնդիրը, որպեսի չաշխատող կամ կանանց հարցը ևս կարգավորվի, նրանք նույնպես կարողանան ստանալ նպաստ կամ այդ փոխհատուցումը, ինչ սկզբունքով որ նախատեսում է նախաձեռնությամբ, եւ նաեւ չվնասի աշխատող կանանց։ Կա այդպիսի առաջարկություն, ես հարցս ուղում եմ և իրավաբաններին, կամ մտադիր եք նման առաջարկություն ներկայացնել և այն ակտիվիստներին, ովքեր այս հարցով խիստ մտահոգված են։ Ընդհանրապես պետք է այս փոփոխությունը չկատարել, մեկ, այսինքն չբերել աշխատող կանանց և այս օրենքը դարձնել նաև մարության նպաստի մասին օրենք, աշխատող կանանց հանում ենք այդ նախագծից կամ օրենքից ընդունվելիք, եւ եթե ցանկություն կա, դա լավ կլինի, որ այդպիսի ցանկություն լինի չաշխատող կանանց նպաստը բարձրացնել, ընդհանրապես զույգ դրա վերաբերյալ օրենք են ընդունում։ Շատ պարզ է, մինչև այս նորմալ գործել է վիճակը, եթե ցանկանում են չաշխատող կանանց ավելացնել, ընդհանրապես դրա վերաբերյալ փոփոխություն են կատարում։ Փորձը ցույց է տալիս, որ նման քննարկումները, եթե նույնիսկ հանրային քննարկում կազմակերպեն, ապա ես վստահ եմ, որ ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովի նախագահ այդ հարցը ուղղելու է։ Ինչպես դուք ինչ եք առաջարկում, ինչպիսի օրենք պիտի լինի, ինչ պետք է անել, որպեսզի այդ հարցը կարգավորվի ձեր կարծիքով։ Այսինքն դուք ամեն դեպքում գուցե հիմա այդ հարցի պատասխանը չունեք, որովհետև դա քննարկելու եւ ուսումնասիրելու պահանջ ունի, բայց պատրաստվում եք ներկայացնել նման առաջարկ։ Մանավանդ ավելացնեմ նաեւ, որ այս խնդրով զբաղված եւ հետաքրքրված է նաեւ կանանց ռեսուրսային կենտրոնը, որի իրավաբանն է նաեւ Նվարդ Փիլիպոսյան, ձեր կազմակերպությունը պատրաստվում է որևէ ինչ-որ նախաձեռնությամբ հանդես գալ, առաջարկներ ներկայացնել։ Ես կարծում եմ, որ այստեղ հարցը ոչ թե առաջարկին է, այլ բյուջեի ինչ-որ միջոցներին է, այսինքն թե որտեղից պետությունը կհայթայթի այդ գումարը, որպեսզի նա վճարի չաշխատող կանանց, դա հասարակական կազմակերպությունների առաջարկելու հարցը չէ։ Մենք կարող ենք իհարկե, ինչպես Տաթևիկը նշեց, հարկել հարուստներին, ասենք այնպես, ինչպես ընդունված է ամբողջ աշխարհում, հարկը ոչ թե խլել միջին դասից եւ տալ ցածրին, այլ հարկել հարուստներին, նույն շքեղության հարկը, որ իմացել կամ հնարավոր է կան խոշոր կազմակերպություններ, որոնց որոշ առավելություններ են տրամադրվում հարկային դաշտում, գուցե դա ավելի երկրորդական է, քան չաշխատող կանանց տրամադրվող նպաստը, հնարավոր է դա բյուջեի վերակազմակերպման միջոցով, որը պետք է պետական մակարդակով լուծվի։ Այսինքն կարող ենք ասել, որ գործընթաց սկսվել է այս նախաձեռնության դեմ, այս նախաձեռնությունը փոխելու, օրենսդրական նախաձեռնությունը փոխելու ուղղությամբ աշխատանքները շարունակվում են։ Կան այլ լրացումներ կամ հարցեր։ Եթե չկան, ապա թույլ տվեք շնորհակալություն հայտնել այսօրվա քննարկման մասնակիցներին, հաջողություն մաղթել ձեր սկսած գործին, եւ հանրությունը կարծում եմ, որ այս հարցում պետք է շահագրգռված լինի, որովհետեւ երկրի դեմոգրաֆիայի հետ կապված խնդիր է, այսօր պետք է շատ ուշադիր լինենք, որպեսզի չվտանգենք այդ հարցը, հնարավորություն ստեղծենք եւ խթանենք, որպիսի կանայք մայրանան եւ երեխաներ ունենան։ Շնորհակալություն հիշեցնեմ, որ Մեդիակենտրոնի այսօրվա քննարկմանը մասնակցում էին փաստաբան Կարեն Մեժլումյանը, կանանց ռեսուրսային կենտրոն հասարակական կազմակերպության իրավաբան փաստաբան Նվարդ Փիլիպոսյանը, ինչպես նաեւ ակտիվիստ Տաթևիկ Դավդավցյանը։ Ես կարծում եմ, որ այս խմբին միացել են նաև այլ կանայք, և առաջիկայում հավանաբար էլի քննարկումներ կլինեն։ Հաջողություն։